Ես ձեզ առաջարկում եմ մի հատ, եթե դա ընդունելի է, ինձ թվում է բոլոր խնդիրները լուծվում են։ Նայեք, այն կոնցեպտը, որը ես նկարագրեցի, շատ բարդ կոնստրուկցիա է, որը օրենքի մեջ փոխել ոչ միայն դժվար է, այլ նաև արդյունավետ չի, պարզ պատճառով, որովհետև 4 տարբերակից ավել, որոնք առաջարկվել են, հիմա դրվել են սեղանին, դժվար է գտնել 5-րդը, որը ծածկում է մի բան, որը իմ նկարագրածի մեջ այս պահին չկար։ Ու հաշվի առնելով, որ կա նաև օրենսդրական գործընթացում ենք, մտնում ենք 2-րդ ընթերցման փուլ, նույնիսկ տեխնոլոգիական փոփոխություններ կատարելու ժամկետները այդ օրենքի նախագծի մեջ սպառված են։ Խնդիրը այլ բանի մեջ է։ Այս օրենքները երկու՝ պաշտպանության մասին և զինվորական ծառայության մասին։ Ներդնելու համար պահանջվելու է 70-ից ավելի կառավարության որոշում, մոտ 7 տասնյակ, որոնցից տարկետման հարցերին վերաբերվող մոտավորապես 7-8 մոտավորապես որոշում, կախված պատիվ ունեմ ես եմ ծրագրերի մանրամասների հետ։ Ես ձեզ առաջարկում եմ հետևյալը, եթե դուք մտահոգ եք նրանով, որպեսզի գիտական ներուժ ունեցող երիտասարդը հանկարծ չզորակոչվի ընդհանուր սենց բանի ալիքի տակ, եթե ձեր իրական մտահոգությունն է, որ մարդը, որ ունի ներուժ, կարողանա ծառայացնել այդ ներուժը առավելագույնը պաշտպանության գործին, ես կարող եմ այսօր վարչապետի ներկայությամբ, իմ գործընկերների ներկայությամբ ձեզ երաշխավորեմ, որ հենց ձեր նախաձեռնող խումբը անպայման ներգրաված կլինի կառավարության այդ որոշումների մշակման գործընթացի մեջ։ Իրականում այդ գործընթացից է կախված, թե ինչքանով արդյունավետ կաշխատի այս օրենքը։ Եթե դա ձեզ հետաքրքիր է, կարծում եմ դա բացում է հասկայական դու բովանդակային աշխատանքի։ Եթե ձեզ հետաքրքիր է զուտ բողոքի գործընթացը, ես չեմ կարծում, որ ավելի արդյունավետ առաջարկ այս քննարկումից կարացամ։